Անուն հոր եւ որդվո եւ հոգու ին սրբո ամեն Սիրելիներ այս Կիրակին կոչվում է Գալստյան Կիրակի եւ այսօր մենք միասին պիտի մտորենք մեր տիրոջ երկու գալուստների մասին եւ առաջին եւ երկրորդ գալուստի մասին Առաջին գալուստը, որ միշտ տոնում ենք, նրա ծնվելն է այս աշխարհում, մեզ նման մեկը դառնալը, Սուրբ Գույս Մարիամ Աստվածածնից, եւ երկրորդ գալուստը, որ պիտի լինի, պիտի գա մեզ բոլորիս քննելու, տեսնելու արդյոք որևէ մեկը չի ձախողել արդյոք առաջին Գալուստի ամբողջ էությունը ինչի համար է ինքը եկել։ Ուրեմն Աստված եկավ, մեզ նման մեկը դարձավ եւ եկավ մեզ ասելու, որ մենք երկու քաղաքացիություն ունենք։ Երկրի քաղաքացիություն եւ երկնքի քաղաքացիություն։ Սիրելի ժողովուրդ, այս ամեն մտորումները մեծ պահքի մի տեսակ այսօր ուզում եմ կիսել ձեզ հետ։ Որովհետեւ Որովհետև շատ ահեղ է լինելու երկրորդ գալուստը։ Շատ ահեղ։ Շատ դժվար է լինելու շատերի համար պատասխաններ գտնելը։ Եվ ես ուզում եմ այսօր միասին մենք խոսենք սրբազան նպատակի մասին։ Սրբազան նպատակ։ Ընդհանրապես մարդկության պատմության մեջ Որևէ տեսակի հասարակություն, եթե ուզում ես իր ընդհանրությունը պահել, եթե ուզում ես իր միավորությունը պահել, անպայման պետք է ունենար մի նպատակ, մի սրբազան նպատակ։ Եվ այդ սրբազան նպատակին հասնելու մարդիկ, ովքեր, որ Օրնի բուն մտածում են այդ նպատակի մասին, միասնական հասնելու այդ նպատակին։ Սա եւ մեկ մարդու պարագայում է այսպես։ Եվ ընդհանրապես ազգերի, ժողովուրդների։ Այսինքն մեկ անձի մասշտաբով, եթե քննելու լինենք, կտեսնենք, որ եթե որևէ մեկը ուզում է ինչ-որ մի գործով զբաղվել, չէ, նախ պետք է այդ գործի մասին սկսի երազել, այսինքն նպատակ դնի եւ հետո այդ նպատակին հասնելու ամբողջ ճանապարհը պատկերացնի, թե որ քայլից հետո որը պիտի անեմ, հետո ինչպես պիտի վարվեմ, հետո ինչ պիտի անեմ, որպեսզի հասնեմ իմ ուզած նպատակին։ Ընդհանրական իրականության մեջ Ժողովուրդները, ազգերը ունենում են ընդհանուր նպատակ, որը ավելի սուրբ, սրբազնագույն նպատակ է։ Եվ որևէ ժողովուրդ ամբողջ պատմության ընթացքի մարդկության, եթե ուսումնասիրեք, եթե որևէ ժողովուրդ չի ունենում նպատակ, այդ ժողովուրդը ձուլվում, կորչում, գնում է։ Այսինքն, սրբազան նպատակը, այդ սուրբ նպատակը, որին լծվում են բոլորը, անհրաժեշտություն է դառնում բոլորի համար, որպեսզի կարողանան իրենց միասնական կյանքով ամեն մեկը այդ նպատակին միտված գործողություններով գնալ առաջ։ Եվ այն հասարակությունները, որոնք զրկված են այդ նպատակից, այդ հասարակությունները կորչում են։ Սիրելի ժողովուրդ, հիմա մեր Հայությունը
կանգնած է այս վտանգի առաջ։ Գիտեք, այս մասի ժպտալով եմ խոսալու, որ չվախեցնեմ ոչ մեկին։ Մեկա, ինչ էլ անում եք, չեք վախենում։ Ժպտալով, հանգիստ, շատ նորմալ ձևով պիտի խոսամ այս մասին։ Ժողովուրդ ջան, մենք ունենք երկու քաղաքացիություն։ Մեկ քաղաքացիությունը դա այս երկրի վրայի քաղաքացիությունն է, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք մենք։ Եվ երկրորդ մեր քաղաքացիությունը դա երկնքի քաղաքացիությունն է։ Սա մեր սրբազան նպատակն է։ Այսինքն պիտի որ լիներ մեր սրբազան նպատակը։ Բայց այս պահին ամեն կերպ արվում է այնպես, որ հանկարծ ու հանկարծ դա մեզ համար նպատակ չդառնա։ Հանկարծ ու հանկարծ մենք չկենտրոնանանք դրա վրա։ Այսօր մեր Տերը խոսում էր վայերի մասին։ Վայ ձեզ կեղծավորներից, եթե ընդհանուր ասելու լինեն կեղծավորության մասին։ Վայ ձեզ կեղծավորներ։ Եվ այս վայերից առաջ շատ հետաքրքիր դրվագներ էր ավետարանում ներկայացնում Մաթեոս ավետարանիչը, եւ ես ուզում եմ, որ այդ ինչքան հիշում եմ, լավ եք պատկերացնում, որ ուզում եմ այդ միջավայրը պատկերացնեք, թե որտեղ է այդ խոսքերը ասվել, ինչի համար է ասվել։ Ուրեմն, ինչ էր տեղի ունենում։ Տեղի էր ունենում հետևյալը, որ սկսել էր այդ փարիսեցիներին, օրենսգետներին, բանին սկսել էր կպնել, այդ մարդիկ շատ վատ էին զգում իրանց։ Եվ ուզում էին անպայման այնպիսի անհարմար վիճակի մեջ գցեն Հիսուսին, որ ներկացնեն, որ դու կեղծավոր սուտ բաներ ես եկել ստեղ ասում ես, եկել չգիտեմ ինչերից ես խոսում ես ստեղ, բայց ոչ մի բան դու չես անում։ Եվ մտածեցին, խորամանկ շատ վտանգավոր քայլ էին մտածել։ Ուրեմն շատ հուզում էր այդ ժամանակ մարդկանց, և ավետարանը գրելու ժամանակ Մաթեոսը որ գրեց, այդ ժամանակ էլ էր մարդկանց խոզում հարկահավաքությունը, տուրքեր տալը։ Գիտեք ինչ սարսափելի վիճակ էր։ Ուրեմն ցորենից 1/10 մասը, ձեթից 1/5 մասը, ընդհանուր ունեցվածքից 1%-ը և գլխագինը պիտի տաս տաճարին, իբրև թե տաճարին, բայց հռոմեացներն էին հավաքում։ Հռոմեացներն էին հավաքում։ Հիմա եկան Հիսուսի մոտեցան, ասեցին, մի հատ ասա տեսնենք, էլի, տենց լավ քարոզում ես, եկել ես, լավ բաներ ես ասում մեզ, ասա տեսնենք այդ հարկը, որ կայսրը ուզում ա, տանք չէ, թե չտանք։ Ուրեմն ժողովուրդ ջան, սարսափելի ծուղակ էին լարել։ Եթե Հիսուս ասում ա տանք, այդ կնշանակի, որ ինքը խոսում է անօրենության մասին։ Այսինքն, երբ որ մենք աստվածապաշտ այս ժողովուրդը, որ Աստծուն պիտի ընդունի որպես թագավոր և Տեր, և միայն տաճարին պիտի տա հարկ, ինչպես ես դու ասում, որ կայսրին հարկ տանք, չէ՞ որ դու անօրենություն ես խոսում հիմա։ Ասի չէ, չտանք։ Մյուս կողմից ինչ ա ստացվում, կգնան միանգամից հռոմեական կայսրության զինվորներին կասեն, հը, Հիսուս քարոզում ա, որ ձեր հարկերը չտանք, ապստամբության ոգի ա բարձրացնում ժողովրդի մեջ։ Եվ այս ծուղակի մեջ մեր Տերը շատ նուրբ ձևով դուրս եկավ այդ իրավիճակից, ասելով, մի հատ այդ դրամը բերեք տեսնեմ, դրամը, այդ ինչ դրամ եք ասում, հլը բերեք տեսնեմ, բերում են, ասում ում պատկերն ա տեղ նշված, բոլորը նայում են, դե կայսրի պատկերն ա։ Ուրեմն հի ժամանակ տենց էր, ով որ գալիս էր կայսր էր դառնում, իր անունով, իր նկարով, դրամ էր սկսում հատել, այսինքն դրամ էր սկսում արտադրել, այսինքն նույնիսկ մարդիկ կային, ովքեր որ ձգտում ունեին կայսր դառնալու, իրանք նախապես, ոնց որ այդ ընտրություններից առաջ, որ կաշարկ բան են բաժանում, կամ չգիտեմ, քարոզարշավ են անում բան, այդ
այդ ձևով մարդիկ, որ հələ դեռ կայսր չէին դարձել, նրանք էլ էին իրենց նկարով ինչ որ բաներ տպում, այսինքն դա շատ ընդունված բան էր։ Իմիջալյոց մենք միայն մենք այս պղծության մեջ պիտի չմտնեինք հայերով։ Էլի ժպտալով եմ ասում։ Կոմիտասին, Չարենցին, Թումանյանին պիտի չդնեինք փողի վրա։ Սա մեր մեծագույն սխալներից մեկն է, սիրելի հայեր։ Դոլարի վրա ով է։ Պրեզիդենտները։ Այսինքն այդ նույն կայսրի գաղափարն է այնտեղ։ Չէ, մենք վերցնում ենք ու մշակույթը ու արվեստը ու փողը սենց խառնում ենք, շփոթ ենք սարքում մեզ հատուկ թափթփվածությամբ, մեզ շատ հատուկ թափթփվածությամբ։ Վերցրեց, ասեց ումն է այդ նկարը, ասեցին կայսրն է, ասեց ժողովուրդ ջան, այդ եթե կայսրինն է, ինքն է չէ՞ տպել, խփել, հա, կտանեք կտակ իրան։ Աստծունը տվեք Աստծուն։ Ժողովուրդ ջան, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի ուսուցումները որևէ ժամանակի հետ կապ չունեն։ Նա չեկավ ինչ որ նորմեր, օրենքներ ընդունելու, որպեսզի որևէ ժամանակի հետ չկապվի նրա ուսուցումը, դրա համար է անմահ մեր Տիրոջ ուսուցումը։ Որևէ ժամանակում ինքը կյանք ունի, որովհետև մեր Տերը հաստատեց սկզբունքներ, այսինքն մարդու պահվածքի սկզբունքներ հաստատեց, ոչ թե տվյալ ժամանակի մեջ միայն, այլ ամբողջ դարերի ընթացքում։ Այսօր էլ մենք այս ուսուցումը իմիտ ունենալով պիտի հասկանանք, որ երկնքի արքայության, այդ քաղաքացիության հասնելու համար շատ կարևորագույն գործ ունենք անելու։ Պիտի կարողանանք այս երկրի վրայի քաղաքացիությունը արժևորել։ Այսինքն, քրիստոնյան, եթե ճշմարիտ, լավ, ճիշտ քաղաքացի չի կարող լինել, ուրեմն քրիստոնյա չի։ Սա շատ ուղիղ կապի մեջ է իրար հետ։ Ով հայրենատեր, հայրենասեր քրիստոնյա չի եղավ, ինքը քրիստոնյա չի եղավ։ Ինչպես մենք ունենք մարմին և հոգի, այդ նույն ձևով ունենք մարմնական հայրենիք և երկնքի հայրենիք։ Եթե այս մարմնական հայրենիքը մենք չենք արժևորում, թափթփված է, կեղտոտ է, հարկեր չենք վճարում, մեկ, մյուս, եւ այլ, եւ այլ, եւ այլ, մենք ընդհանրական մեր կյանքի համար շատ, շատ մեծ պարտավորություններ ունենք մեր կառավարության առաջ, շատ մեծ, անկեղծ ասում եմ ձեզ, բժշկության, կրթության, զուտ այն ջուրը, որ գալիս է հասնում մեր բնակարանները, մեր ընդհանրական կյանքի կազմակերպման, չէ՞։ Այսինքն կազմակերպած է ինչ-որ ձևով, մենք այդ կազմակերպվածության համար շնորհակալություն ունենք հայտնելու, ջանք ունենք անելիք, հայրենանվեր, հայրենատեր լինելու շատ կարևոր իրականություն կա սրա մեջ։ Ժողովուրդ ջան, հիմա եկել են ժամանակներ, որտեղ մեզանից ուզում են ջնջել այդ սրբազան նպատակը, երկնքի հայրենիքի մասին պատկերացումները։ Հերոս տղաները գնացին իրենց արյունը թափեցին, ինչի համար թափեցին, ով կար ասի, ինչի համար, հայրենիքի։ Այսօր հերոսները ովքեր են, միայն հարկ վճարողներն են, հարկերը վճարեցիր, ամենահերոսը դու ես, այսինքն բոլոր նպատակները միտված է փողին, փողը տվեցիր, ուրեմն դու լավ մարդ ես, փողի հետ կապված բոլոր, այսինքն կայսրի այդ կայսրի նկարով, որը որ հիմա մեր մոտ էլի ասում եմ սխալմամբ մեր մեծերի նկարներն է, մեր հոգևոր, մեր կյանքի մեջ հոգևոր արժեք ստեղծած մարդկանց նկարներն է, իրանց
նկարներով այդ փողի հետ կապված քո բոլոր հարաբերությունները ճշտեցիր, ամեն ինչ լավնա, հերոս ես դու։ Երբ որ այդ մեծ նպատակը չկա, երբ որ այդ մեծ նպատակի մասին ոչ թե չկա, այլ գողանում են ձեր մտքից, կենտրոնացնում են ձեր միտքը ինչի վրա, կոռուպցիա, փողերը տարել են, գնանք վերցնենք, բերենք, այս անենք, այն անենք։ Ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ, հայեր, երեկ հանդիպել եմ մի արցախցի կնոջ, մեծահասակ, 65 և ավելի տարիքով, դացելով եկավ, գիրկս ընկավ, ասեց, դուք Տաուշից եք, չէ՞, Տերաբել, ձեր եթերները նայում եմ, ասեցի, այո, մայրիկ ջան, ասեց, խնդրում եմ ձեզ, մեր նման չանեք։ Այսօր շատ-շատ մարդիկ կան, ովքեր Նիկոլա Պաշտեին սարսափելի, Նիկոլի նկատմամբ ունեին պաշտամունքի հասնող վերաբերմունք, և այդ մարդիկ, շատ հիասթափված մարդիկ գալիս են, մեկ-մեկ մոտենում են ինձ, լսեցիր ինչ ասում Տեր հայր ջան, ասում եմ, հա, լսեցի, շատ-շատ վիրավորվել էին բոլորը, երբ որ այդ խոտերը հնձելու, տենց ճանապարհ բացելու մասին խոսակցություններ գնացել, որ մենք հարկեր տվողները պիտի գնան այդ ասֆալտի վրայով, այն մնացածները, ովքեր որ հարկեր չեն տալիս, փողը չեն տալիս, ո՞նց կարան գնան դրա վրայով։ Եվ այդ մարդիկ, ժողովուրդ, ծուղակի մեջ են հայտնվել, որովհետև երբ որ իրանք այդ հեղափոխությունը անում էին, ճակերտների մեջ հեղափոխությունը, իրանք միշտ իմիտ ունեին մի շատ կարևոր գաղափար, որ եթե հանկարծ ինքը իրան սխալ պահի, նորից հետ կհանենք մենք իրան, ու մոռացել են դրա մասին։ Հիմա էլ իրանց հպարտությունը թույլ չի տալիս, որ գան զղճան ներեղություն խնդրեն, Աստուծո ներեղություն խնդրեն, որ մեծ իրական սրբազան նպատակը լքել են, մեր ճշմարիտ հայրենիքի Աստծուն հասնելու, Աստվածը հաճո, արդար, ճշմարիտ ղեկավարություն ունենալու այդ երազանքները մսխել են։ Ժողովուրդ ջան, բոլոր պետությունները քանդվում են, գիտեք ինչի հաշվին, որ ազնիվ, լավ, նորմալ մտածող մարդիկ կառավարության մեջ չեն լինում, այնտեղ են հայտնվում բոլոր էգոիստները, այնտեղ են հայտնվում բոլոր մոլերանդները, այսինքն մոլուցքով հեռացողները, միջազգային բառով ասեմ ֆանատիկները և կարիերիստները, կարիերիստները, ովքեր որ ընդհանրապես որևէ բան չեն նկատում, կողքը ինչ ա կատարվում, ոնց ա, ինչ ա, շեֆը ոնց ասեց, այդպես ենք անելու, ինքը գիտի, ինքը ճիշտ ա, ինքը գիտի, ինքը ճիշտ ա, և այսպիսով հիմա եկել են Տաուշի մեր գյուղերի, այդ սահմանամերձ գյուղերի, այդ չգիտեմ, անկլավ այդ թեմաներով եկել են, Տերաբեն, այս ինչ ա կատարվում, բա ինչ ենք անելու, ասում եմ, այն որ ասում եք, ոնց ընտրել ենք, դենց էլ կհանենք, է, դե արեք տենան ոնց եք անելու։ Ինչու չեք կարող անել, որովհետև երազանքը գողացած մարդը, երազանքը գողացած մարդը անհույս մարդա, որովհետև եթե երազանքը գողացան, այդ նշանակում ա ձեռու ոտը կապած, այսինքն կցած ենք ես։ Մյուս կողմից, ուրեմն ես Նիկոլա Պաշտենի մի քիչ մեղ ներկայացրեցի, իհարկե լավ պատկերացնում եք, մյուս կողմից Նիկոլ Հայհոյողները սարսափելի աղբանոց են դարձրել մեր հոգևոր կյանքը։ Հայհոյություն, անընդհատ մաղց, անընդհատ կեղտ, խեղճ ժողովուրդս մնացել է շիվարած, բա ինչ անի, բա ոնց անենք, բա ոնց դուրս գանք ես վիճակից,
Ժողովուրդ ջան, ձեր ցավը տան։ Ճանապարհը Աստված նախանշել է։ Պետքա լինի սրբազան նպատակ բոլորիս համար։ Գործարանում ո՞նց է, որ արտանում են ամեն մեկը բանվորից միջև տնորեն, գիտի, ով ինչով է զբաղվելու, սենց այն որ ասում է ժամացույցի նման, բոլորը գիտեն ինչ պիտի անեն։ Գնացին էս մեկը, այն անում մեկը, հյուսա, այսինքն երբ որ մենք նպատակը սահմանենք, այդ նպատակին հասնելու ճանապարհը գծենք, այդ ճշմարիտ նպատակը երբ որ սահմանենք, մեր կրթությունը չի լինի այնպիսին, ինչպիսին այսօրա, որ մենք բոլոնյան համակարգ դրեք, դրեցինք, մենք 11 տարի սարքեք, սարքեցինք, մենք 12 տարի սարքեք, այդ էլ սարքեցինք, մենք համալսարանները միացրեք, կոնսերվատորիան, վայ, վայ, կոնսերվատորիան, նոր հասկացաք, կոնսերվատորիայի նախկին շրջանավարտներ և տնորինություն, հիմա շատ, շատ հանգիստ, շատ մեղմ հայրական սիրով ձեզ, իմ սիրելի զավակներ, ասում եմ հետևյալը, որ իրական մտավորականները դրանք քահանաներն են, ամեն կերպ եկեղեցուն խփելու նպատակը իրական մտավորականին, որ անկաշառա, անվախա, չի վախենում ճշմարտությունները ասելուց, և պատրաստա կանգնի, և պատրաստա զոհվի, տղեր, քանի անգամ խնդրեցինք, ասեցինք, ձեզ եմ ասում, էլիս, մերոնց չէ, եթե վախում եք, գնացեք, մենք կկրվենք, տղեք, ասում եք կգանք խոսանք ժողովրդի հետ, եկեք, մի հատ եկեք խոսանք, եկեք մի հատ խոսանք, տենանք ինչ եք խոսում, մենք հայրենիք չունենք թուրքին տալու, տղեք, հետո չասեք չեմ ասել, կամ որևէ մի հատ հոգևորական չի ասել, կամ ճշմարտության մասին չենք խոսել, հետո չասեք, ժողովուրդ, մենք առավել քան երբևէ այսօր միաբանության կարիք ունենք։ Նիկոլ Հայհոյանները թողնեն իրենց պիղծ հայհոյանքները, ապելության չար սիրտը մի կողմ կարողանան դնեն։ Նիկոլ Պաշտողները գան ներեգություն խնդրեն Աստծո առաջ, որ մարդու վրա են հույս դրել և ձախողել։ Ես որպես հոգևորական կանգնեմ իմ կեղծավորությունը Աստծո առաջ խոստովանեմ, ասեմ, գիտեի, որ բանակում սարկավագները ինձանից տարիքով փոքր են, հոգևոր փորձառություն չունեն, բանակում հոգևորականի ծառայության գործը մատերի արանքով էր արվում, մեր բանակի ոգու ուժեղության համար ես չափազանց քիչ ջանք եմ դրել։ Գնում եմ միջոցառումներ օրհնելու, պատիվներ եմ փնտրում, ուզում եմ, որ ինձ ասեն, «Օ, ինչ լավ դա Տերաբելը, հա, եւ այլ, եւ այլ»։ Ամեն մեկս գանք մեր սխալները խոստովանենք, այս է ապաշխարությունը։ Սրա մասին ենք խոսում, եթե երկրորդ անգամ եկավ Հիսուս Քրիստոս ու տեսավ, որ այս անկեղծ սիրտ ունեցողները չկան, ամբողջը կեղծավորության մեջ է։ Ժողովուրդ ջան, լավ չի լինելու, լավ չի լինելու, նախ այս երևացող հայրենիքն են կորցնելու, գիտեք, եթե չէ երևացող հայրենիքը կորցնելու մասին արդեն մարդը հոգս չի անում, ասմա, այդ է ջանդամին, կորավ, կորավ, այդ նշանակում է, որ այս երևացողն էլ է կորցնելու։ Ինչ ասեց այսօր մեր Տերը, Երուսաղեմ, Երուսաղեմ, ինչքան էի ցանկանում քեզ հավաքել իմ թևերի տակ, որպես թրչունը իր զավակներին, իր թրչուններին, նոր ձագերին, նոր դուրս եկած, թխսկանի նման ինչքան էի ուզում հավաքեմ ձեզ, բայց չուզեցիք։ Հիմա ձեզ մի ավանդապատում պիտի պատմեմ։ Ասում է բոլոր ազգերը գալիս էին Աստծո մոտ, որպեսզի իրենց բնակության վայրը ստանան Աստծուց։ Եվ Աստված բոլորին հատկացնում էր երկրագնդի վրա ամեն մեկին իր բնակության տեղը։ Եվ ասում է հայերը չէին եկել, հայերը չէին եկել, դե պարզա, մի քիչ զբաղված էին,
Նոյի ժառանգորդներն էին, գինի շատ էին մշակել, գինի շատ ունեն, մի քիչ խմիչքով էին ընկել։ Հաջորդ օրը գալիս են Աստծո մոտ, ասում են, «Բա այս ազգերի համար, որ այտենց որոշված էր, որ պիտի բաժանվեր հողերը, մենք չկարողացանք, կանք չիմացանք, որ այսքան խիստ ավիճակը»։ Աստված ասեց, «Դե այլևս տեղ չկա, ազատ տեղ չկա»։ «Բա ի՞նչ անենք, բա ո՞նց անենք»։ Մեկ էլ Մարիամ Աստվածածին է եկավ։ Մարիամ Աստվածածին է եկավ ու ասեց. «Տեր, ես իմ սրտում պահած մի հատ շատ, շատ անուշիկ հող ունեմ. Այդ հողը ուզում եմ տամ հայերին»։ Ասեց, «Դու գիտես»։ Շրջվեց հայերին, ասեց, «Այդ հողը ձեզ կտամ, բայց մի շատ, շատ վտանգավոր բան կա, դա էլ պիտի ասեմ ձեզ»։ Ասեցին, «Ասա, Տիրուհի, ասա, Մայրիկ, ասա, Սուրբ Գույս, Մարիամ»։ Ասեց, «Այդ հողը այնպիսի հողա, որ աշխարհում բոլոր ժողովուրդների աչքը այդ հողի վրա է լինելու»։ Եվ բոլորը ուզենալու են գան, որ պատերազմով լինի, թե ոնց ձեր ձեռքից խլեն այդ հողը։ Պատրաստ եք արյուն թափեք այդ հողի համար։ Պատրաստ եք այդ իմ նվերը պահելու ձեզ»։ Եվ մեր հայրերն ասեցին, «Այո, պատրաստ ենք»։ Տեր, քո լույսի թագավորությունում մեզ բնակեցրու, աղաչում ենք քեզ։ Տեր, երբ որ գաս հոր փառքով լուսավոր ամպերի մեջ, միամաչեցրու մեզ, Տեր, հեռուվան իր այս չարությունը մեզանից։ Աղաչում եմ քեզ, Իսուս Քրիստոս, Սուրբ Գույս Աստվածածին, բարեխոսիր մեզ, որ քո Սուրբ Հողը, որ նվիրեցիր մեզ, կարողանանք անվախորեն կանգնել, որպես դրախտավայր ապրել և երջանկացնել մեզ ու մեր սերունդներին»։ Տեր, աղաչում եմ քեզ, միանարգիր մեր խնդրանքները, մի նայիր մեր անարժանություններին և մի նայիր մեր անօրինություններին, որի համար փառավորում ենք քեզ հորդ Սուրբ Հոգու հետ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։